1970-ականների սկզբին Կազանը մի քաղաք էր, որը հստակորեն բաժանված էր տեղի երիտասարդների կողմից թաղամասերի՝ Ինքնաթիռների շենք, Մասկովսկի, Կիրովսկի, Նովայա Թաթարսկայա Սլոբադա։ Նրանց բնակիչները լավ գիտեին իրենց և թշնամաբար էին վերաբերվում օտարներին, վայ նրանց, ովքեր անտեղյակը թափառային փողոցներով։ Թափառողներին դաժանցեցի էին ենթարկում, երբեմն այն աստիճան, որ տուժողը դառնում էր հաշվանդամ։ Եղել են նաև արշավանքներ, ագրեսիվ երիտասարդները մտել են օտար տարածք և կռվել տեղացիների հետ։ Բարի գալուստ Ժոր Մարտիրոսյան ալիք, բաժանորդագրվեք և դիտեք տեսանյութը մինչև վերջ։ Ձեպլո կանտրոլ թաղամասը, որը իր անունը ստացել է իր տարածքում տեղակայված գործարանի պատճառով, հաճախ էր ենթարկվում հարևանների հարձակմանը։ Տեղացի տղաները հնարավորինս դիմադրում էին, բայց հաճախ անհաջող։ Ուժերը անհավասար էին, սակայն 1973 թվականին 24-ամյա Սերգեյ Անտիպովը, կամ ինչպես նրան անվանում էին Անտիպը, կողոպուտի համար պատիժը կրելուց հետո վերադարձավ այնտեղ։ Հետո չնայած նրան, որ Սերգեյը լրջորեն զբաղվում էր բռնցքամարտով, նա դաժանցեցի էր ենթարկվել տեղի ավազակների կողմից։ Մեկ շաբաթ հիվանդանոցի անկողնում պարկելուց հետո Անտիպովը իր ընկերների հետ վրեժխնդիր եղավ հանցագործներից, կոտրելով նրանց ծնոտները։ Այս արարքով նա հարգանք ձեռք բերեց Տեպլո կանտրոլ գոպնիկների կողմից իր կապերի պատճառով, որոնց հետ նա հետագայում հայտնվեց բանտում։ Ոչ այնքան հեռավոր վայրերից վերադառնալուց անմիջապես հետո Անտիպովը դիմեց վարչակազմին 5 հարգանի շենքի նկողում ինչ-որ սպորտային ակում կառուցելու առաջարկով։ Նախկին բանտարկյալը գունեղ նկարագրեց հեռանկարները։ Երիտասարդները կհետաքրքրվեն առողջապրելակերպով և փողոցներում աննպատակ թափառելու փոխարեն բոլորը կմարզվեն։ Անտիպը լռում էր իր իրական նպատակների մասին, որոնցից մեկը թաղային խորհրդի անդամ դառնալն էր։ Պաշտոնյաներին դուր եկավ երիտասարդների առողջական վիճակի բարելավման հեռանկարները։ Նրան թույլ տվեցին սպորտային ակում կառուցել, բայց ֆինանսական օգնություն այդպես էլ չցուցաբերեցին։ Ինքնուրույն մաքրելով նկուղը, Սերգենային հագեցրել ժամանակավոր սարքավորումներով։ Ծանրաձողները ժանգոտ մարտկոցների հատվածներ էին, հորիզոնական ձողը փոխարին վեց ջրի խողովակով։ Մարզասրահը բառացիորեն լցված էր մարտկանցով, ովքեր ցանկանում էին բարձրացնել իրենց ֆիզիկական ուժը և երազում էին վրեժխնդիր լինել հարևաններից։ Դիմողների մեջ քաստինգն անցկացնում էր նույն Անտիպովը, հրամայում էր նորեկին մոտենալ և բռունցքով հարվածում էր նրա դեմքին։ Իրեն համարելով փորձառու մարդիկ, նա հաշվարկում էր իր ուժը ելնելով նորակոչիկի չափից։ Եթե դիմորդին հաջողվում էր ոտքի վրա մնալ, նա դառնում էր սպորտային ակումբի անդամ, մնացածներին խայտառակ կերպով դուրս էին վռնդում։ Շուտով Անտիպի շուրջ ստեղծվեց կամակատարների նեղ շրջանակ, նրանցից առաջինը 1956 թվականին ծնված Զավդատ Խանտիրովն էր, կամ ինչպես հայտնի էր, Ջավդան։ Հավակնորդ և դաժան տղա էր, նա գրանցված էր որպես էլեկտրիկ Կազանի երիտասարդ կենտրոնում, բայց նա հազվադեպ էր հայտնվում աշխատանքի վայրում, սովորաբար աշխատավարձների օրը։ Անհասկանալի է, թե ինչու կազմակերպության ղեկավարությունը չէր ազատել հանդուգն աշխատակցին։ Ջավդան, ինչպես Անտիպը, երազում էր պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ դառնալ և ուներ հարվածելու զարմանալի ուժ, բայց պրոֆեսիոնալ բռնցքամարտիկի կարիերան ի վերջո վերջ դրեց ամեն ինչին։ Մարտիկներին բնորոշ մարզական զայրույթի փոխարեն Խանտիրովը իրական ատելություն էր ապրում իր հակառակորդների նկատմամբ, ինչի պատճառով նա չկարողացավ համարժեք գնահատել մրցակցին և չնայած խոստումնալից ֆիզիկական տվյալներին հաճախ էր ռինգում սխալներ թույլ տալիս։ Ջավդան առաջիններից էր, ով հայտնվեց մարզասրահում, արժանապատվորեն դիմակայեց Անտիպի հարվածին և շուտով հենց Անտիպի կողմից էլ առանձնացվեց ամբոխից։ Նա պատասխանատվություն էր կրում ակումբի անդամների միջև կարգ ու կանոնի համար, նրանց խստիվ արգելված էր խմել և ծխել, իսկ եսասիրության համար նրանք նույնիսկ սպանվում էին։ Տեպլո կանտրոլցիների չգրված օրենքներից մեկն ասում էր, որ ոչ մի դեպքում երբեք չլքել սեփականներին։
Խմբի երրորդ ղեկավարը Խանտիմիրովի դասընկեր Սերգեյ Սկրյաբինն էր, կամ ինչպես հայտնի էր, Սկրյաբան։ Սովորել է Կազանի մանկավարժական ինստիտուտում և մեծացել մոր կողմից, որը մեծ ապագա էր կանխագուշակել իր խելացի որդու համար։ Ի տարբերություն Ջավդատի, Սերգեյը խորամանկ էր և հնարամիտ, նա փողի ագահ էր և կրքոտ երազում էր հարստանալ։ Սպորտային ակումբը նրան դուր չէր գալիս, բայց բոլորը վախենում էին նրանից։ Սկրյաբան հայտնի էր որպես փորձառու սամբիստ և չնայած ցածր հասակին նա կարող էր մարդուն հաշվանդամ դարձնել ճիշտ հարվածով։ Այնուհետև նա դարձավ ԽՍՀՄ առաջին կազմակերպված հանցավոր խմբի ուղեղը։ Խմբում կար նաև մշտական հոգեբան Միխայել Զարախովիչը, Զախարը, վկայագրված մանկական հոգեբույժ, քանի որ մարտիկների մեծ մասը դեռահասներ էին, երկու դպրոցների աշակերտներ, 48-րդ և 114-րդ Զախարի գիտելիքներն օգտակար էին։ Նա շատ հմտորեն վարժեց այս տղաներին և դարձավ անտիպի խորհրդատուն։ Շուտով Զարախովիչի ջանքերով ավազակների շարքերում հայտնվեցին երրորդ դասարանցիները, իսկ քիչ անց առաջին դասարանցիները սկսեցին ավակների ծանրոցների վրա աշխատել։ Թիմը նաև ձեռք բերեց լրիվ դրույքով վիրաբույժի, որը ջարդերից հետո կարկատում էր ակումբի անդամներին։ Բացի այդ, տեպլոկանտրոլցիները կապեր ունեին զինկոմիսարիատներում, ինչը թույլ էր տալիս նրանց խուսափել ծառայությունից։ Անտիպովը և ընկերները չեն սահմանափակվում միայն նրանցով, ովքեր ցանկանում էին դառնալ ավազակներ։ Նրանք մասնակցում էին բոլոր քաղաքային սպորտային մրցումներին, փնտրելով ամենախոստումնալից երիտասարդներին։ Ոչ ոք չէր համարձակվում հրաժարվել։ Այն ժամանակ բոլորը հասկացել էին փողոցի օրենքը։ 1974 թվականին, երբ մարզիկների թիվը հասավ 300 մարդու, Անտիպը, Սկրյաբան և Ջավդան հասկանալով, թե ինչպիսի իշխանություն այժմ գտնվում իրենց վերահսկողության տակ, որոշեցին երիտասարդներին օգտագործել եսասիրական նպատակներով։ Այդ տարին համարվում է Տյապլյապ կազմակերպության հանցավոր խմբի ստեղծման շրջանը։ Այդպես են բնութագրել տեղի բնակիչները տեպլոկանտրոլ գործարանի աշխատակիցների աշխատանքի որակը, համարելով, որ նրանք անփույթ են աշխատում։ Այդ ժամանակ Անտիպովի բանակն արդեն կարծրացել էր։ Լավ վարժեցված ծյապլավովցիները վախ էին ներշնչում մոտակա շրջաններում, հարձակվելով հակառակորդների վրա հեծանիվների շղթաներով, կցամասերով, լապտերներով և հրազենով։ Ավազակներն օգտագործել են նաև ինքնաշեն ռումբեր, որոնց վրա ամրացված էր ձկնորսական կարթեր, որոնք պայթուցիկն ամրեցվում էր հակառակորդի հագուստին, որպիսի այն չպոկվի։ Կազմակերպությունը նույնիսկ համազգեստ ուներ, բրդյա բաճկոն և ականջավոր գլխարկ։ Այն հակած տեպլոկանտրոլցիները երևում էին հեռվից, իսկ կռվի ժամանակ նման հագուստն օգնում էր մեղմացնելով ներքնահարվածները։ Շուտով դա հասկացան այլ տարածաշրջանային խմբերի անդամները և սկսեցին հագնվել նույն հագուստով։ Այնուհետև Անտիպովի տղաները սկսեցին գործարանի բրենդային կրծքանշանը կցել իրենց ծածկված բաճկոններին դրանք տարբերելու համար։ Տեպլոկանտրոլցիները վախեցնում էին իրենց թշնամիներին իրենց անողոքությամբ և անվախությամբ։ Նրանք չէին վախենում վնասվածքից և նույնիսկ գլխի սպիներն ընկալում էին որպես առնականության լրացուցիչ հաստատում։ Որոշ ժամանակ անց ծյապլապովցիներին հաջողվեց հպատակեցնել մի քանի շրջաններ՝ Գորկի, Կալինովկան և Միրնին, որոնց երիտասարդությունը սկսեց համալրել Անտիպովի հրոսակախմբերի շարքերը։ Եղել են նաև ձախողումներ։ Օրինակ, Նովայա Տատարսկայա Սլաբոդա տարածքը մինչև վերջ չհանձնվեց տեպլոկանտրոլցիներին։ Այն ուներ իր բրիգադը Ոմեն Դանիել Ավազակի ղեկավարությամբ, որը թվով չէր զիջում ծյապլոպովցիներին։ Սովորական զինյալներին բառացիորեն զոմբիացրել էր այն միտքը, որ նրանք կանում են դա հանուն արդարության։ Ապօրինի ճանապարհով գումար վաստակածներից գումար խլելը համարվում էր բարի գործ։ Վեսնյակը, որ իրեն զգում էր ասես Ռոբին Հուդ Կազան քաղաքում, պատկերացում անգամ չուներ, որ ստացած ողջ գումարը շեֆերը վատնում են թանկարժեք ռեստորաններում, ծախսում շքեղ կյանքի վրա և խնայում հարմարավետ ծերության համար։ 1976 թվականի փետրվարի 8-ին ծյապլապովցիները դաժան հարձակում կազմակերպեցին Ուրիցկի անվան քաղաքային մշակույթի պալատի վրա։ Այնտեղ դիսկոտեկներ կային, որոնցում ըստ Խանտիրովի պալատական իշխանությունները արժանապատիվ շահույթներ էին ստանում։ Ակումբի ղեկավարները անզգույշ կերպով մերժեցին պաշտպանության առաջարկը, իսկ Անտիպովը հրաման տվեց դաս տալ լկտի մարդկանց։ Դրանից անմիջապես հետո 200 երիտասարդներ, որոնք ավանդաբար զինված էին ատրճանակներով, շարժվեցին դեպի մշակույթ հային կենտրոն։ Ճանապարհին ավազակները արմատախիլ արեցին բոլոր հեռախոսախցիկները։ Դա արվել էր այն նպատակով, որպեսզի անցորդներից ոչ ոք չկարողանար զանգահարել շտապօգնություն կամ ոստիկանություն։ Ավազակները փակել էին բոլոր մուտքերն ու ելքերը, իսկ հետո ներխուժել երկրորդ հարկ, որտեղ գտնվում էր դիսկոտեկը։ Նրանք ծեծել էին բառացիորեն բոլորին, և տղաներին, և աղջիկներին։ Տասնյակ երիտասարդներ հոսպիտալացվեցին, ոմանք մնացին ցմահ հաշվանդամ։ Հետաքրքիր է, որ ավազակները խուսափեցին պատասխանատվությունից։
1977 թվականի սեպտեմբերին Տյապլապովցիները ԽՍՀՄ-ում առաջին պայմանագրային սպանությունների փորձն արեցին։ Սրանից քիչ առաջ նրանք լուրջ կոնֆլիկտ են ունեցել Գրիշին անունով ապակե տարաների գործարանում աշխատող տղայի հետ։ Սկզբում նրանց վեցնյակը Գրիշինին դիմել էր կիսվելու պահանջով, բայց նա կտրականապես մերժել էր։ Խանտիրով նինքը գնաց խաղաղեցնելու իրենց մերժող կազանցուն։ Այդ ժամանակ Ջավդան քրեական դատավարություն էր ստացել հայտնվելով բախումներից մեկում, սակայն նրա նկատմամբ նշանակված պայմանական պատիժը միայն ուժեղացրել էր նրա անպատժելիության զգացումը։ Սակայն Խանտիրովը չհասցրեց հանդիպել Գրիշինի հետ։ Գրիշինը սպառնալիքներ ստանալուց հետո գնաց ոստիկանություն հայտարարություն տալու։ Ձապլապովցիները չեն կարող սաներել։ Առաջին մահափորձը նրանք կատարել են, երբ Գրիշինը իր Ժիգուլին վարել էր Բաումանի փողոցով։ Ձապլապի անդամներից մեկը մոտոցիկլետով շրջանցել էր մեքենան և կրակել դռներից մեկի ուղությամբ։ Վախեցած Գրիշինը արագություն հավաքելով անհետացել էր։ Դրանից հետո Ապստամբ վաճառականի վերացումը սկզբունքային հարց դարձավ Հանցախմբի ղեկավարության համար։ Ձապլապովցիներից մեկն իրական պայմանագիր ստացավ նախապես պայմանավորված վարձատրությամբ և լրացուցիչ պայմաններով։ Նա երկար ժամանակ հետևում էր Գրիշինին, բայց ի վերջո չդարձավ մարդասպան, քանի որ չհամարձակվեց կրակել Գրիշինի վրա։ Դրանից հետո պայմանագիրը փոխանցվեց կազմակերպված Հանցավոր խմբի մյուս անդամներին։ Հավանական մարդասպանը նրանց տվեց օբյեկտի շարժման դիագրամ, որը նա կազմել էր դիտարկման ժամանակ։ Առավոտյան մոտ ժամը 8-ին Գրիշինի վրա ավազակները հարձակվեցին, երբ նա դուրս եկավ տան շքամուտքից։ Տղաներից մեկը որսորդական հրացանով կրակեց նրա մեջքին և նա ընկավ։ Հանցագործները, հավատալով, որ գործն ավարտված է, նստեցին իրենց մոտոցիկլետներն ու ճանապարհ ընկան, սակայն տղան հրաշքով ողջ մնաց։ Նրան փրկել էր հաստ կաշվից պատրաստված անձրևանոցն ու բաշկոնը։ Հիվանդանոցից դուրս գրվելուց հետո Գրիշինը հապճեպ դուրս եկավ աշխատանքից և անհետացավ կազանից։ Թե ինչու էր Պրիվոլսկի շրջանի ոստիկանական բաժանմունքը անգործության մատնված, դեռ առեղծված է մնում։ Տեպլոկանտրոլցիները անկասկած իրենց զարգացման ամենամեծ փուլում էին, բայց նրանք անընդհատ խուսափում էին պատժից։ Խոսվում էր, որ որոշ իրավապահներ գոհ են եղել տարածքում հարաբերական կարգու կանոնից։ Ձապլապովցիների միջև հիմնական մարտերը մղվել են հարևան շրջաններում։ Բացառվել է այլ մարդկանց ներթափանցումը նրանց իրավասության տակ գտնվող տարածքներ։ Բացի այդ, Ձապլապ կազմակերպված Հանցավոր խմբի անդամների զոհերից քչերն են բողոքել, նրանց ահաբեկել են ավազակները, սակայն Մշակույթի պալատի վրա համարձակ հարցակումից հետո պարզ դարձավ, որ իրավիճակը դուրս է եկել վերահսկողությունից։ Արտակարգ իրավիճակի մասին տեղեկացվել է բարձրագույն ղեկավարությանը, այդ թվում ներքին գործերի նախարարության ղեկավար Նիկոլայ Չելոկովին։ Կազանի ոստիկանությունը օգնություն է խնդրել նկուղային սպորտային ակումբների գործունեությունը ստուգելու համար, դրանք անվանելով ավազակապետության բուծման վայրեր։ Բարձրաստիճաններին այս ձևակերպումը կտրականապես դուր չի եկել։ Էլինջ ավազակապետություն։ Ավազակապետությունը ԽՍՀՄ-ում անդառնալիորեն վերացվել է։ Ստուգումն ի վերջո կատարվեց, բայց դատավճիռը դրական էր. «Թույլ տվեք երեխաներին սպորտով զբաղվել, դա լավ է նրանց առողջության համար»,» ասված էր հայտարարության մեջ։ Միևնույն ժամանակ տեղի իրավապահները չէին պատրաստվում հանձնվել և շուտով բախտը ժպտաց նրանց։ Տուկայևսկայա փողոցի խանութներից մեկի մոտ նրանք ձերբակալեցին հարբած Ձապլապ խմբի անդամ Նիկոլայ Դաշնևին, որը հայտնի էր որպես Կոլյա Կալեսո։ Նրան տարան բաժին, որտեղ նրանք խնդրեցին համագործակցել իշխանությունների հետ։ Դրանի պատասխան Կոլյա Կալեսոն միայն արհամարանքով ծիծաղեց։ Այնուհետև իրավապահները խոստացան Դաշնինին անհապաղ տանել սպորտային ակումբ Խանտիրովին տեսակցելու։ Սա շախ և մատ էր։ Հարբած վիճակում առաջնորդի առաջ հայտնվելը նման էր մահվան։ Ավազակը վերջի վերջո համաձայնվեց խլուրտ դառնալ։ Սակայն անտիպը անմիջապես իմացավ դավաճանության մասին։ Կազմակերպությունում նման իրավախախտման համար մահապատիժ էր սահմանված։ Պատժի կատարումը վստահվել էր կազմակերպված Հանցավոր խմբի անդամ Ալեքսանդր Մասլենցևին, որը հայտնի էր որպես Մասլո։ Նա վերցնելով երեք հանցակից փողոցում բռնեցին Նիկոլային և երկաթե խողովակից գլխին ուժեղ հարվածով տապալեցին։ Դաշնին ընկավ, Մասլոն և իր ընկերները սկսեցին հերթով ցատկել նրա գլխին։ Արդյունքում դիակն այնքան անդամահատվեց, որ Կոլյա Կալեսոյի հարազատները միանգամից չպարզեցին նրա ինքնությունը։ Անտիպը, Սկրյաբան և Ջավդան ուրախացան։ Նրանք որոշեցին նոր հարված հասցնել, որը պետք է մեկ քարով սպաներ երկու նապաստակ։ Նախ հպատակեցնել քաղաքի թաղամասերից մեկի Ապստամ բնակիչներին, ովքեր համառորեն հրաժարվում էին միանալ Անտիպովի խմբին։ Երկրորդ, վերջապես ցույց տալ բոլորին և քաղաքացիական անձանց և իրավապահներին, թե ով է ղեկավարը կազանում։ Բանդան պատրաստվում էր խմբի պատմության մեջ ամենասարսափելի արշավանքը՝ արյունալի արշավանք դեպի Նովայա Թաթարսկայա Սլոբոդա տարածք։
1978 թվականի օգոստոսին նախատեսվում էր դաժան արշավանքն իրականացնել տարածքի գլխավոր պողոտայի Մեխովչիկովի փողոցի երկայնքով։ Կազմակերպիչը, ինչպես միշտ, խանդիրովն էր։ Անտիպովը և Սկրաբինը պատրաստվում էին վերահսկել գործողությունը, սակայն նրանց տեղեկացրին, որ ոստիկանությունը տեղյակ է սպասվող գործողության մասին և պատրաստվում է պայքարել հանցավոր խմբիդը։ Սկրաբան և Անտիպը նախընտրեցին հեռանալ քաղաքից, բայց Ջավդան, ով նույնպես տեղեկացված էր իրավապահների ծրագրերի մասին, այնուամենայնիվ որոշեց իր հետ առաջնորդել ծյապլապովցիներին։ Խմբի անդամ Իսկանդեր Տազեդինովը, որը հայտնի էր որպես Շուրա Բալշոյ, կամավոր օգնեց խանդիրովին։ Կազմակերպված հանցը խմբի շարքային անդամների շրջանում նրա դաժանության և կոշտ խառնվածքի մասին լեգենդներ էին պատտվում։ Նշանակված օրը, օգոստոսի 29-ին, տեղի դպրոցի տարածքում հավաքվել էին 17-ից 26 տարեկան շուրջ 200 հոգի։ Նրանց մեծ մասը զինված էին սովորական կցամասերով, որոշ մարդիկներ, այդ թվում խանդիրովը, զինված էին որսորդական հրացաններով։ Բանդայի անդամներից մեկը, 24-ամյա Իլդար Կայումովը, վերցրել էր պարաբելում տեսակի հրացան։ Ջավդայի հակիր չերահանգը լսելուց հետո ոչ մեկին մի խնայեք, ծեցեք կանանց, երեխաներին և ծերերին, ոհմակը ճամփա ընկավ։ Նրանց ճանապարհն առաջինը հատեց մի երիտասարդ, ով ամրանի հզոր հարվածից անմիջապես ընկավ։ Բժիշկներին հաջողվեց նրան բառացիորեն հետ բերել այն աշխարից։ Այնուհետև ավազակները որսորդական հրացաներից սկսեցին կրակ բացել անցնող մոտոցիկլետների ուղությամբ։ Նրանց հաջողվեց փախչել, սակայն գնդակները դիպան փողոցի մյուս կողմում գտնվող մարդկանց։ Ավազակների հաջորդ իրախն ավելի մեծ էր։ Նրանք կրակ բացեցին ավտոբուսի վրա, որտեղից սարսափահար դուրս փախավ ժողովուրդը։ Նրանց բոլորին սկսեցին ծեծի ենթարկել։ Սրիկաները նույնիսկ չխնայեցին հղի կնոջը, երկաթի կտորով հարվածելով նրա գլխին։ Այդ պահին դեպքի վայրը ժամանել 3 ոստիկան։ Դաժան հանցագործները սկսեցին կրակ բացել նրանց ուղությամբ։ Իրավապահներից մեկը վիրավորվեց գլխից։ Զոհերից մեկը, 74-ամյա Աբդուլ Բարի Զաքիրովը, ով շտապում էր պաշտպանել հայրենի շրջանը, տարեց տղամարդ էր, ով մեծ հարգանք էր վայելում տեղի բնակիչների կողմից։ Նա անցել էր պատերազմի միջով և մեծացրել 6 հիանալի երեխաներ։ Թոշակառուն փորձեց բանակցել ծյապլապովցիների հետ, սակայն Կայումովը հայտնվեց նրա դիմաց ձեռքին պարաբելումը։ Զաքիրովի հասցեին վիրավորական բղավելով նա կրակեց նրա վրա։ Կազանի լեգենդար բնակիչը ստացված վնասվածքներից տեղում մահացավ։ Փողոցում թողնելով տասնյակ վիրավորների, ավազակները գնացին իրենց տարածք, անգամ չմտածելով, որ իրենք արդեն ստորագրել են իրենց մահապատիժը։ Ծյապլապ կազմակերպված հանցավոր խմբի որոշ անդամների համար այդ քայլը շուտով մահ կանացուկը դառնա։ Նման լկտեյությունը հանդուրժելն անհնար էր, իսկ ոստիկանությունը պատերազմ հայտարարեց դեպլոկանտրոլցիներին։ Հանկարծ վերնախավը հասկացավ և խոստովանեց, որ այո, կաբանդա և դրանից պետք է ազատվել։ Սկսվեցին ձերբակալությունները, շուտով Անտիպը, Սկրյաբան, Ջավդան, Զախարը, Շուրա Բալշոյը և ծյապլապի այլ կենտրոնական անդամներ հայտնվեցին ճաղերի հետևում։ Շատ վեսնյակներ նույնպես ձերբակալվեցին։ Հարցաքննությունների ժամանակ նրանք համառորեն լռում էին, իսկ հետո քննիչները մի հնարքի էին դիմում ասելով, որ իրենց կուրկ Ջավդատ Խանտիրովը ինքնասպան է եղել քնչական մեկուսարանի շենքում։ Նման լուրերից ցնցված հանցագործները սկսում էին անմիջապես նկարագրել իրենց հանցագործությունները և պատմել, թե Ջավդան ինչ դեր է խաղացել դրանցում։ Քննիչները կարողացել են ապացուցել ծյապլապովցիների մասնակցությունը 200 հանցագործություններին՝ գողությունների, կողոպուտների, սպանությունների և բռնաբարությունների։ Ապացույցներ հավաքելու ճանապարհը հեշտ չէր։ Կասկածելի անձիկ փորձում էին հանդիպել հետախույզների հետ, ովքեր այդ ժամանակների համար արժանապատիվ գումար էին առաջարկում՝ 1000-ից 2000 ռուբլի քրեական գործերը փակելու համար։ Հետո սկսեցին ահաբեկել քննիչներին, սպառնալից անանուն նամակներ ուղարկվեցին, մեծ դժվարությամբ քննությունն ավարտվեց։ Ոստիկանության ծառայողների և դատախազների ջանքերով հնարավոր եղավ 30 հատորը զբաղեցրած քրեական գործը բերել դատարան։ Նրանք որոշել էին դատել ծյապլապ կազմակերպված հանցավոր խմբի անդամներին հենց քնչական մեկուսարանի շենքում։ Իրավապահները մտավախություն ունեին, որ իրենց հանցակիցները կարող էին պայքարել նրանց հետ դատարանի ճանապարհին։ Ավազակներից ոմանք զղջացին և խնդրեցին կրճատել իրենց տուժաչափը։ Մյուսները բաց այդ կոպիտ էին վարվում ներկաների հետ։ Անտիպովը իր դեմ կասկածանքների առնչությամբ կեղծ վրդովմունքով նույնիսկ կոշիկը նետեց դատախազի վրա։ Խանտիմիրովը քչերից մեկն էր, ով նստած արհամարանքով լռում էր։ Նա դեռ հավատում էր իրան պատժելիությանը։ Միակ բանը, որ դատախազը ստացել է նրանից այն հարցի պատասխաններ, թե ինչու են նա արել այդ ամենը։ «Ապրելը ձանձրալի էր», ասել էր Ջավդան։ Դատավճիռը մահապատիժ, նորությունը Խանտիմիրովի համար հնչել է կապույտ պտուտակի պես։
Նա ոչ մի բառ չասաց, միայն ականատեսների վկայությամբ շատ սպիտակեց։ Նման որոշումներ են կայացվել նաև Ազետդինովի, Մասլենցևի և Կայումովի վերաբերյալ, սակայն վերջին երկուսի բախտը բերել է, նրանց մահապատիժը փոխարինվել է 15 տարվա ազատազրկմամբ։ 30 ճապլապովցիներ բանտ նստեցին։ Պաջից չխուսափեցին նաև Սկրյաբան ու Անտիպը, սակայն դա անհամաչափեր այն հանցագործությանը, որոնք կատարել էին մնացածը։ Նրանք դատապարտվեցին 15 տարվա ազատազրկման։ Ջավդայի մայրը եկավ Մահվան պալատ և փորձեց համոզել որդուն հանձնել իր հանցակիցներին։ Դրա դիմաց նրան խոստացան մահապատիժը փոխարինել ազատազրկմամբ։ Ջավդան արտասվեց մորը տեսնելով, բայց շարունակեց տեր կանգնել իր խոսքին. «Ես ոչինչ չգիտեմ»։ Շուտով նրան ու Ազետդինովին գնդակահարեցին։ Իսկ Սկրյաբինն ու Անտիպովը պատիժը կրելուց հետո ազատ արձակվեցին։ Նրանց դրսում արդեն սպասում էին իրավապահները, ովքեր ավազակներին խորհուր տվեցին, որքան հնարավոր է շուտ հեռանալ Կազանից։ Անտիպը քաջ գիտակցելով, որ եկել են նոր ժամանակներ և նախկին իշխանությունը վերականգնելու փորձը կարող է իր կյանքն արժենալ, հնազանդվեց։ Նրա հետքն ի վերջո կորեց Մոսկվայի մարզում, որտեղ նա ամուսնացավ և վերցրեց կնոջ ազգանունը, բայց Սկրյաբինը, չնայած խորհրդին, որոշեց մրցել արևիտակ իր տեղը գտնելու համար։ Խոսվում էր, որ նա մարդասպանների սինդիկատ է կազմակերպել և իր ծառայություններն առաջարկել հայտնի հեղինակություններին։ Սկրյաբինի կյանքը երկար չտևեց։ 1994 թվականին նա գնդակահարվեց իր տան մոտ։ Միևնույն ժամանակ, ծյապլյապ կազմակերպված հանցավոր խմբի շարքային անդամների շատերին հաջողվեց խուսափել պատժից։ Նրանք որոշ ժամանակ թաքնված մնացին և հայտնվեցին Ստվերում, բայց ԽՍՀՄ-ի փլուզումը և շուկայական տնտեսության ի հայտ գալը 1990-ականների սկզբին դարձավ հիանալի հողատարածք տիրող ավազակային հարձակման համար, և ծյապլյապ հանցախմբի նախկին մարտիկներն իրենց փորձով ասպարեզ եկան Կազանի նոր կազմակերպված հանցավոր խմբով, որը հայտնի դարձավ որպես Տխրահռչակ Խադի Թագթաշ։ Ահա այսքանը 2023-ի համար սիրելի բաժանորդներ։ Ժոր Մարտիրոսյանն ավարտում է այս տարին այս տեսանյութով և հորդորում հեռու մնալ նմանատիպ հանցավոր խմբավորումների օրինակով ինքնակազմակերպվելու։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին և հավանեք տեսանյութը։ Եղեք հետաքրքրասեր և մենք կհանդիպենք արդեն 2024-ում։